Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, հույս ունեմ լավ եք և հույս ունեմ շատ ջղայնացած չեք մեզ վրա։ Այսօր ես ուզում եմ խոսել վերջին օրերի թերևս ամենակննարկվող թեմայի վերաբերյալ, պայմանականորեն անվանենք դա կոմունալ վճարումների ճգնաժամ։ Նախ այս խնդիրը ամբողջությամբ հասկանալու համար եկեք նախ հասկանանք, թե ինչպես է աշխատում համակարգը, որից հետո նաև ես կանդրադառնամ նախկինում իմ արած հայտարարություններին և այսօրվա իրավիճակին, դրանց հարաբերություններին, այսինքն բոլոր նրբություններին կանդրադառնամ, ուղղակի կարևոր է, որ մենք այս խնդրի բոլոր պարամետրերը հասկանանք։ Նախ ինչպես է աշխատում էներգետիկ համակարգը, մասնավորապես էլեկտրական հոսանքի և գազի պարագայում։ Վերցնենք էլեկտրական հոսանքի պարագայում։ Էլեկտրաէներգիա արտադրողները գնում են հումք, կոնկրետ ջերմաէլեկտրակայանի մասով և ասենք ատոմային էլեկտրակայանի մասով, վերցնում են հումք, որի համար պետք է անեն վճարումներ, արտադրում են էլեկտրաէներգիա, այդ էլեկտրաէներգիան փոխանցում են բաշխիչ էներգետիկ ցանցին, բաշխիչ էներգետիկ ցանցը բաշխում է մարդկանց։ Մարդիկ վճարում են իրենց ամեն ամսվա կոմունալ վճարը, այդ վճարումը կենտրոնանում է հեծում, հեծը դրա համար վճարում է արտադրողներին, արտադրողները վճարում են իրենց մատակարարներին, ասենք գազի դիմաց կամ այլ միջուկային վառելիքի դիմաց և այլն և այդպես շարունակ, արտադրողները այլ վճարներ էլ ունեն, վճարում են աշխատավարձ իրենց աշխատողներին, հեծը նույնպես վճարում է աշխատավարձ իրենց աշխատողներին, արտադրողները և հեծը վճարում են հարկեր, որով պետությունը վճարում է թոշակներ, աշխատավարձեր, մենակ իրանք չեն վճարում, բայց ես ձեզ ասեմ, որ օրինակ առաջին եռամսյակի տվյալներով 2020 թվականի էներգետիկ համակարգը մեր ամենախոշոր հարկ վճարողն է։ Այսինքն համակարգը աշխատում է այսպես. իրանք վճարում են, մենք վճարում ենք, իրանք վճարում են, մենք վճարում ենք։ Հիմա երբ որ առաջացավ այս ճգնաժամային իրավիճակը, ակնհայտ էր, որ կա խնդիր և բազմաթիվ մարդիկ իրենց սոցիալական և ճգնաժամային վիճակի բերումով չեն կարողանալու վճարել կոմունալ վճարները, ընդ որում մենք դեռ մարտին արտակարգ դրություն մտցնելու այդ հարցի քննարկման համատեքստում հայտարարեցինք, որ արտակարգ դրության ընթացքում կոմունալ վարձերը չվճարելու համար անջատումներ չեն լինելու, ընդ որում երբ որ մենք այդ ժամանակ այդ հայտարարությունները անում էինք, մենք հույս ունեինք, որ իրավիճակը կզարգանա այնպես, որ ապրիլի 16-ին արտակարգ դրությունը կավարտվի։ Այսինքն մենք բոլորս կարճաժամկետ խնդիր էինք դնում մեր առաջ և հույս ունեինք, բայց ամեն ինչ այդպես չգնաց և հետևաբար երբ որ զարգացավ մի իրավիճակ, որ պարզ եղավ, ինչ իրավիճակ զարգացավ, և զարգացավ այնպիսի իրավիճակ, որ այդ հայտարարության արդյունքում ոչ միայն սկսեցին չվճարել նրանք, ովքեր իրոք հնարավորություն չունեն, այլև սկսեցին չվճարել նրանք, ովքեր հնարավորություն ունեն։ Ասենք, երբ որ մենք 10 օր առաջ նայում էինք, թե ովքեր չեն վճարել, մենք տեսնում ենք, որ ասենք նաև հարուստ մարդիկ սկսել են չվճարել։ Եվ այդ չվճարման պատճառն է, որ կառավարությունը ասել է, որ գիտեք ինչ չվճարումների դեպքում անջատումներ չեն լինելու։ Եվ այստեղ առաջանում է հետևյալ պրոբլեմը, որ փաստորեն բաժանորդները համատարած չեն վճարում ցանցերին, ցանցերը համատարած չեն վճարում արտադրողներին, արտադրողները չեն կարողանում վճարել իրենց մատակարարներին և աշխատողներին, չեն կարողանում վճարել հարկեր,
Եվ դրա արդյունքում առաջանում է ռիսկը, որ մենք չենք կարողանա վճարել թոշակներ եւ նպաստներ, եւ բայց ամենակարևոր ռիսկը է համակարգը կարող է քանդվել։ Այսինքն կարող է ոչ թե խոսք գնալ 5000, 1000, 2000 հոգու էլեկտրաէներգիան անջատելու մասին, այլ կարող է խոսք գնալ, որ ընդհանրապես երկրում էներգետիկ համակարգը չաշխատի, որովհետեւ այդ էներգետիկ համակարգի բնականon աշխատանքի շղթան կտրվել է ուղղակի։ Եվ հետևաբար գալիս է մի պահ, երբ որ հասկանում ենք, որ ընտրությունը ոչ թե նրա մեջ է, որ այ 1000 կամ 5000 քաղաքացու հոսանքը անջատենք, թե չանջատենք, ընտրությունը նրա մեջ է երկրում հոսանք ընդհանրապես լինելու է, թե չի լինելու։ Եվ ճգնաժամը դրանով է ճգնաժամ, որ երբ որ մի խնդիր լուծում ես, այդ խնդրի լուծման արդյունքում առաջանում է երկրորդ խնդիրը։ Երկրորդ խնդիրն է լուծում, երկրորդ խնդրի լուծման արդյունքում առաջանում է երրորդ խնդիր, եթե ճգնաժամ չլիներ, այսպես չէր լինի, եւ հետեւաբար շատ պարզ մեր առաջ հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովը հարց էր դնում, ասում էր, որ եթե մենք այսպես գնանք, սա նշանակում է, որ ոչ թե մեր ընտրությունը լինելու է առանձին մարդկանց հոսանքը կամ գազը անջատելը, մեր ընտրությունը լինելու է հետեւյալը, երկրում հոսանք կա թե չկա, գազ կա թե չկա։ Եվ հետևաբար այս պայմաններում մենք որոշեցինք, որ այսինքն համաձայնություն տվեցինք, որ հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովը եւ մատակարար ընկերությունները որոշակիորեն կոշտացնեն իրենց դիրքորոշումը։ Եվ երբ որ դիրքորոշումը կոշտացավ, առաջին հերթին այն բանի արդյունքում, որ խոշոր սպառողները չեն վճարում օգտվելով այդ առիթից եւ հայտարարություններից, ինչ տեղի ունեցավ։ Ուրեմն մի քանի օրվա ընթացքում մոտավորապես 7 միլիարդ դրամին մոտիկ վճարումներ եղան համակարգում։ Մի քանի օրվա ընթացքում։ Այսինքն առնվազն բազմաթիվ մարդիկ, ես չեմ ասում, որ բոլոր այս վճարողները այդ կատեգորիայի մարդիկ են, բայց առնվազն բազմաթիվ մարդիկ, որ կարող էին վճարեին, ասել են դե լավ, որ չեն անջատելու չվճարենք, էլի։ Ընդ որում նաև այնպիսի մարդիկ, օրինակ հազարավոր, ովքեր խոշոր բաժանորդ են եւ ակնհայտորեն այդ սոցիալական խմբերին, անապահով խմբերին չեն պատկանում։ Եվ սրա արդյունքում մենք համակարգը փրկեցինք կոլապսից, ընդ որում կոլապսից, որի մեջ մենք մասնակցություն ունեցել էինք այն առումով, որ մենք ըստ էության, այո, տրվել էինք որոշակի էմոցիոնալ ինչ-որ բանի, հանրային ծառայությունների կարգավորման հանձնաժողով էի միջայլոց, ոչ կառավարությունը, բայց կառավարությունն էլ ըստ ամենայնի քաջալերել էր եւ այսպիսի իրավիճակ է ստացվել։ Հիմա այսօր ինչ ունենք։ Շատ կարևոր վիճակագրություն։ Այսօր քիչ առաջ իմ մոտ խորհրդակցություն էր եւ ես ուզում եի հասկանալ, թե այս գործողության արդյունքում ինչքան մարդ է տուժել, քանի բաժանորդի էլեկտրական հոսանք եւ գազ է անջատվել։ Ընդ որում Հայաստանի Հանրապետությունում կա 775,000 էլեկտրական էներգիայի բաժանորդ եւ 623,000 գազի բաժանորդ։ Ուրեմն այս պահի դրությամբ անջատվել է 775,000 գազի բաժանորդների 4300 բաժանորդների հոսանք եւ 736 գազի բաժանորդների գազի մատակարարումը։ Ընդ որում էլեկտրական հոսանքի պարագայում անջատվածներին, բոլոր անջատվածների պարտքի կազմը 30,000 դրամից ավել, իսկ գազի սպառողների պարագայում 80,000 դրամ եւ ավել։ 80,000 դրամ եւ ավել։ Եվ ես կարծում եմ, որ այս պարագան շատ բանի մասին է խոսում։ Այս պարագան խոսում է, որ այնուամենայնիվ այն հայտարարության արդյունքում, որ չենք անջատի հաշվի առնելով իրավիճակը, սոցիալական լարվածությունը,
եղել է նաև որոշակի սպեկուլատիվ գործելակեր, որ ասել են, հա, դե չեն անջատելու ուրեմն չվճարենք, բայց դրա արդյունքում մենք եկել ենք կանգնել էինք մի վիճակի առաջ, որ երկրի ընդհանրապես էներգետիկ համակարգը կարող էր կոլապսի ենթարկվել, բայց ինչի համար եմ ես ամեն ինչը ասում, սա չեմ ասում նրա համար, նախ ես կարծում եմ, որ այն մարդիկ, ովքեր հնարավորություն ունեն վճարելու եւ չեն վճարում, այո, նրանց հոսանքները պետք է անջատվի, որովհետեւ հակառակ դեպքում կստացվի, որ սոցիալապես անապահովների շվաքի տակ այդ մարդիկ փողը գրպաններում մի քիչ ավելի պահում են, որ իրենց տակը լինի, կամ բիզնես ունեն, տանում են այդ բիզնեսի մեջ դնում։ Այստեղ խնդիրն այն չի, որ մենք չենք ուզում, որ բիզնեսները լավ լինեն, այստեղ խնդիրն այն է, որ այդ գործելակերպը կարող է հանգեցնել երկրում էներգետիկ համակարգի կոլապսի։ Եվ երկրորդը, երբ որ ասում են, այ դուք հայտարարել եք, որ արտակարգ դրության հատվածում անջատումներ չեն լինի։ Այո, մենք հայտարարել ենք, բայց հիմա ով կարող ասի, այս արտակարգ դրությունը կամ այս արտակարգ դրության ռեժիմը ինչքան կարող է տևել։ Այն ժամանակ, երբ որ մենք դա ասել ենք, մեր հույսը այն է եղել, որ մենք մի ամսում այս արտակարգ դրության ռեժիմից դուրս կգանք։ Իսկ հիմա ով կարող է ասել, այս ճգնաժամը, կորոնավիրուսի ճգնաժամը ինչքան է տևելու։ Հիմա ես կարող եմ ասել, որ մեր հաշվարկները ցույց են տալիս, որ մինիմում մի տարի, մարտից մինչև մյուս տարվա մարտ, մենք այս կորոնավիրուսային ճգնաժամի մեջ ենք լինելու։ Եվ հետևաբար, եթե մենք ասենք, որ այդ ճգնաժամի ժամանակ մարդիկ կոմունալները կարող են չվճարել, այդ նշանակում է մենք ասենք, որ երկրում հոսանք չի լինելու։ Երկրում հոսանք չի լինելու։ Ընդ որում, այստեղ ես ուզում եմ հիմա տեղորոշել խնդրը։ Դուք գիտեք, նախ մեր 11-12 ծրագրերի շահառուների համար, շահառուների ոչ մեկի հոսանքը չի անջատվել, որտեղ մենք ենթադրում ենք, որ ընդ որում խոսքը այստեղ գնում է մոտավորապես 300,000 բաժանորդի, իրենց հոսանքը չի անջատվել, որովհետև մենք ճանաչել ենք իրենց, բայց հիմա ակնհայտորեն պրոբլեմ կա, որ մենք չենք կարողանում տեղորոշել բոլոր իրական կարիք ունեցողներին։ Այստեղ մեր ամենամեծ պրոբլեմն է, որ իրական կարիք ունեցողներին մենք չենք կարողացել մինչև վերջ տեղորոշել։ Եվ այս 4300 մարդը, ում հոսանքը անջատել են, ենթադրում ենք, որ նրանց առնվազն մի մասը իրոք կարիքավորներ են, եւ մենք պետք է գտնենք այդ կարիքավորներին եւ լուծենք նրանց խնդիրները։ Բայց նրանք, ովքեր գուցե կարիքավոր են, բայց ունեն նաեւ հնարավորություն այդ հոսանքի գումարը վճարելու, նրանք կվճարեն եւ իրենց հոսանքները չի անջատվի։ Ամեն դեպքում այս փուլում մենք այս ինչ որ տեղի է ունեցել էլի մենք վերահաշ ճգնաժամից խուսափել ենք, որովհետև այս վճարումների արդյունքում էներգետիկ ցանցերը փակել են իրենց մատակարարների առաջ իրենց ունեցած պարտքը, կամ որ ասենք այդ էներգետիկ համակարգի աշխատողները աշխատավարձ չստանան, էլի մեկ սոցիալապես անապահով խումբ է, չէ՞ ձևավորվելու, որը էլի կառավարությունը պետք է օգնի, որ իրանց սոցիալական խնդիրները հաղթահարեն, որտեղ այնտեղ էլ են հազարավոր մարդիկ են աշխատում։ Եթե իրանք աշխատավարձ չստանան, ում պրոբլեմն է դա էլի կառավարության պրոբլեմն է, չէ՞, եւ հետեւաբար այս ձևով կառավարությունը կամ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը լուծել է նաեւ այդ սեգմենտի հարցը, լուծել է նաեւ նպաստառուների հարցը, որ այդ էներգետիկ համակարգը հարկեր վճարի եւ մենք կարողանանք այդ նպաստառուների նպաստները վճարել։ Բայց մենք հիմա շարունակում ենք օպերատիվ հետևել իրավիճակին եւ մեր նպատակը հետեւյալն է, ես ուզում եմ հստակ ձևակերպել մեր նպատակը, որ այն մարդիկ, ովքեր իրոք ունեն սոցիալական խնդրեմ, չունեն հնարավորություն վճարելու, այդ մարդկանց մեզ օգնենք, իսկ այն մարդիկ, ովքեր ունեն հնարավորություն վճարելու եւ չեն վճարում, այդ մարդկանց մենք չօգնենք, որովհետեւ նրանք օգնության կարիք չունեն։ Այս մեր հակաճգնաժամային ամբողջ քաղաքականության իմաստն է, որ օգնենք նրանց, ովքեր օգնության կարիք ունեն։ Ցավոք մենք այսօր մեր
օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառների բերումով չենք կարողանում ճշգրիտ 100%-ով տեղորոշել այն մարդկանց, ովքեր այդ օգնության կարիքը ունեն եւ ցավոք սրտի այս մեր նաեւ էմոցիոնալ որոշումներից օգտվում են մարդիկ, ովքեր այդ օգնության կարիքը չունեն։ Ասենք ինչու պետք է ասենք ենթադրենք մարդը 1 միլիոն դրամի պարտք ունենա, այսինքն եթե 1 միլիոն սպառել է, նշանակում է ինքը հաշվարկել է, որ այդ հնարավորությունը ունի, չէ՞։ Այսինքն դա սոցիալական մինիմում չի։ Հիմա ինքը ասի դե լավ, որ հնարավորություն ունեմ, ես 1 միլիոնը տանեմ դնեմ իմ բիզնեսի մեջ, ավելի շատ փող աշխատեմ, թող երկրի էներգետիկ համակարգը կոլապսի ենթարկվի։ Չի լինում սենց։ Եվ այո, մենք շարունակելու ենք, որպեսզի գտնենք բոլոր այն մարդկանց, ովքեր ունեն աջակցության կարիքը եւ օգնելու ենք։ Գիտեմ ժողովուրդ ջան, որ սա շատերի ջղայնացնում է, ասում եք, որ այն ժամանակ հայտարարել էիք, որ էներգետիկ բանի արտակարգ դրության ժամանակ անջատում չի լինելու։ Այո, հայտարարել էի։ Այն ժամանակ ապրիլի 6-ներ կամ մարտի 30-ներ եւ մենք այն ժամանակ չգիտենք, որ արտակարգ դրությունը չենք երկարացնելու ենք, հիմա էլ չգիտենք, որ երկարացնելու ենք։ Ասում եմ, բոլորդ արդեն պատրաստվեք, որ մի տարի, մինչև հաջորդ մարտը մենք ճգնաժամը կորոնավիրուսը լինելու է։ Եվ եթե մենք սովորենք կորոնավիրուսի պայմաններում ապրել բնականon կյանքով, այդ թվում կոմունալները վճարելով, մենք կոլապս ենք ունենալու։ Մենք արդեն ոչ թե 4000 ընտանիքի հետ կապված խնդիր ենք ունենալու, մենք ամբողջ երկրի էներգետիկ համակարգի, ֆիսկալ համակարգի, տնտեսական համակարգի հետ խնդիր ենք ունենալու։ Եվ հետևաբար մեր հայտարարությունները կարող է հաջորդ օրը այդ իրականությունը բերի մեզ ուրիշ հայտարարության, եւ մենք պետք է այդ քաղաքական կամքը եւ պատասխանատվությունը ունենանք։ Հայտարարել ենք, ինչ որ բան ենք հայտարարել, 100%-ով մեր հայտարարածը հետո իրականություն չի դարձրել, դա էլ մեր քաղաքական պատասխանատվությունն է։ Դա էլ մեր ուրեմն մենք այդքանով վատ իշխանություն ենք, վատ կառավարության ենք, այդ ինֆորմացիան ընդունեք ի գիտություն։ Այդ ինֆորմացիան ընդունեք ի գիտություն ձեր հետագա դիրքորոշումների, գործողությունների, ամեն ինչի համար։ Հայհոյեք մեզ, ձեր բոլոր իրավունքներից օգտվեք։ Բայց այն որ ինչ որ մի բան ենք հայտարարել, որի արդյունքում սպեկուլատիվ գործողություններ են եղել, որի արդյունքում երկրի էներգետիկ համակարգը պետքա կոլապսի ենթարկվի, մենք չպետք է ասենք, վայ էներգետիկ համակարգը պետքա կոլապսի ենթարկվի, որովհետև մենք այն ժամանակ չգիտենք, որ բանը արտակարգ դրությունը չի երկարելու, մենք չգիտենք, որ մի տարի տևելու է, հենց մի տարի եմ ասում, կարող ավելի երկար տևի։ Այնպես որ եկեք արձանագրենք, որ ճգնաժամը դրանով է ճգնաժամ, որ ամեն հաջորդ պահի մեզ դնում է նոր մարտահրավերի առաջ, եւ մենք պետքա լուծենք այդ մարտահրավերը, պետքա լուծենք եւ ոչ թե չլուծենք։ Այո, ճգնաժամը նրանով է ճգնաժամ, որ բոլորս տուժելու ենք։ Ինչ որ ձևով երկիրը, կառավարությունը, այո, քաղաքական բանը, քաղաքական վստահելիությունը, ամեն ինչը տուժելու է։ Ճգնաժամը եթե տենց չլներ, ճգնաժամ չէր լինի։ Հիմա բոլորս ուրախ գարունը գալիս է, ուրախ ժպտալով փողոցներում քայլելիս կլինեինք իրար ջանջիգար ասելով։ Բայց ճգնաժամը դրանով է ճգնաժամ։ Բա ինչով է ճգնաժամ։ Ճգնաժամը դրանով է առավել եւս այս ճգնաժամը, որ ինքը կանխատեսելի չի։ Ընդ որում ոչ միայն Հայաստանի Հանրապետության համար։ Հա հիմա էլ բաներ կան։ Վերջին մի ամսում առաջարկ է, եկեք բան անենք, պետական գանձարանի փողերը հանենք, բաժանենք ժողովրդին, հա, բաժանենք ժողովրդին։ Դրանով լուծվելու է հարցը, ով գիտի, որ դրանից հետո ինչ է լինելու։ Իսկ երբ որ գանձարանում էլ փող չլինի, մենք գիտենք այդ ժամանակ ինչքան փողի կարիք ենք ունենալու, մենք գիտենք մեր կենսական կարիքներն ու անհրաժեշտությունները որոնք են լինելու։ Այս շատ հեշտ է այդ ամեն ինչը ասելը։ Եվ հետևաբար ես ուզում եմ ասել իմ առաջին գործը օպերատիվ մարտահրավերներին արձագանքելն է։ Օպերատիվ մարտահրավերներին արձագանքելն է։ Եվ ես հասկանում եմ, որ բոլորս տուժելու ենք, մեկի հեղինակությունն է տուժելու, երրորդի տնտեսությունն է տուժելու, չորրորդի սոցիալական վիճակն է տուժելու։
Բայց իմ խնդիրն է նա, որ երկիրը ընդհանուր առմամբ այս իրավիճակից դուրս գան նվազագույն կորուստներով, հնարավոր նվազագույն, ինչը չի նշանակում, որ այդ կորուստները փոքր են լինելու, եւ հաջորդը, որ մենք այս ճգնաժամը կարողանանք օգտագործել որպես հնարավորություն։ Սա մեր ռազմավարությունը։ Եվ մենք, այո, հիմա նախկինում ասել եմ, որ մենք պետք է արդեն գնանք, պետք է կորոնավիրուսի պայմաններում ապրենք, մեր բնականon կյանքով, եւ քայլ-քայլ պիտի գնանք այդ ճանապարհով։ Եվ հիմա այս րոպեներին Պարետը նոր որոշում է ստորագրում կամ արդեն ստորագրել է, որի արդյունքում կայացնում ենք հետեւյալ որոշումները։ Հանվում է բնակության վայրից ոչ ավել քան 1 կիլոմետր հեռավորությամբ ֆիզիկական վարժություններ ու հեծանվավարություն իրականացնելու նախկին սահմանափակումը եւ այժմ նոր սահմանափակումներ են դրվելու, ավելի թույլատրվելու է ռեժիմը եւ մասնավորապես թույլատրվելու է բնակության վայրի մոտ 1 կիլոմետր հեռավորության տարածքում զբոսնել։ Պայմանով, որ ժամերը կսահմանի Պարետը, եթե չեմ սխալվում, առավոտ ժամը 10-ից 12-ը եւ երեկոյան ժամը 7-ից 21-ը։ Պայմանով, որ կամ երկու հոգուց ընտանիքի անդամները կարող են իրար հետ այդ զբոսանքի դուրս գալ, այս ամենի հետ պահպանվում է այսպես կոչված տեղաշարժման թերթիկ ունենալու պահանջը արդեն նախկին ձևերով։ Մենք հիմա գնալու ենք ինչ ժամանակացույցով, իհարկե Պարետատունը կհայտարարի, հիմա այսօր որոշում կստորագրի եւ այդ տեղաշարժի զբոսանքի սահմանափակումները կթույլատրվեն, չնայած էլի որոշ սահմանափակումներ կմնան, եւ մենք ընդհանուր առմամբ գնալու ենք սահմանափակումների նվազեցման եւ քայլ-քայլ, եթե արտառոց բան չպատահի, առաջիկա 10 օրերի ընթացքում ըստ էության գնալու ենք սահմանափակման ռեժիմների մինիմիզացիայի։ Մենք հիմա մտածում ենք, որ առաջիկա 10 օրվա ընթացքում պետք է տնտեսական գործունեության բոլոր ոլորտները բացվեն, բայց ամեն ոլորտի համար առողջապահության նախարարությունը պետք է անվտանգության կանոնների պահպանման որոշակի տրամաբանություն դնի, այսինքն ռեստորանները ինչ անվտանգության կանոններ պետք է պահպանեն աշխատելու համար, սրճարանները ինչ կանոններ պետք է պահպանեն, արտադրամասերը ինչ կանոններ պետք է պահպանեն եւ այսպես շարունակ։ Եվ մենակ կրթական համակարգն է, որ մենք սահմանափակված կպահենք եւ հետո կտեսնենք ինչ կլինի եւ հետո օպերատիվ կարձագանքենք։ Այս պահին մեր հիմնական խնդիրը իհարկե կոմունալների հետ կապված այս ճգնաժամին այլ լուծում գտնելն է, քան չվճարումները, որտեղ չվճարումների փորձը ցույց տվեց, որ այդ պարագայում սպեկուլատիվ մեծ process-ներ են տեղի ունենում, որը բերում է համակարգի կոլապսի վտանգին, մենք հիմա հարցի այլ լուծում կգտնենք, իսկ որ լուծում կգտնենք ակնհայտ է, իսկ որ լուծումները չեն լինի 100%-անոց եւ կատարյալ, դա էլ ակնհայտ, որովհետեւ մենք մի խնդիր ունենք՝ տեղորոշել բոլոր կարիք ունեցողներին։ Շատ կարևոր է, որ հասցեական լինի մեր աջակցությունը։ Հակառակ դեպքում մենք փողը կմսխենք, արդյունք չենք ունենալ։ Այսքանը ժողովուրդ ջան, էս է ուզում ասեի, չնայած նաև գիտեմ, որ ջղայնացած եք որոշակիորեն, հույս ունեմ շատ չեք ջղայնացած եւ հույս ունեմ կարողացա ներկայացնել այն իրավիճակը, որում մենք գտնվում ենք եւ կարողացա ներկայացնել այն տրամաբանությունը, որով մենք առաջնորդվելու ենք։ Լավ եղեք, սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորով հետ եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ։ Ամեն դեպքում վստահ եղեք, որ ցանկացած իրավիճակում մեր գործողությունների տրամաբանությունը բխում է մեր ժողովրդի շահերից։ Երբեմն ցավոտ, երբեմն ոչ այդքան 100%-ով հասկանալի, երբեմն հակասության մեջ մտնելով նախկինում արված հայտարարությունների մեջ, բայց իրավիճակը զարգանում է, ճգնաժամը դրանով է ճգնաժամ, որ
ամեն փուլ բերում է իր մարտահրավերները եւ կառավարությունը պետքա նաեւ վարչապետը անձամբ պետքա կամք ունենա այդ մարտահրավերներին արձագանքել։ Այսքան էս է մեր տրամաբանությունը, լավ է։